Պարտիրոջ սերի քուրեր եղբայրներ, Պարք Հիսուսին, օրհնյալ մեր Տերը, մեր Սուրբ Հայրը, իր անունը մեծարվի, իր անունը կովապանվի։ Ես ուզում եմ, ճիշտ ասած, այսօր ես մտադրություն չունեի խոսելու, բայց ընթացքում այնպես ստացվեց, որ ուզում եմ որոշակի մի հատ կարևոր, թեգուս Տիրոջ խոսքի մեջ բոլորն են շատ կարևոր են, բայց մի կարևոր նյութի մասին խոսել։ Ես ինչի մասին, որ պետք է խոսեմ, ինձ մի քիչ հարազատ է իմ սրտին, որովհետև ես պետք է խոսեմ մրցելու, մրցանակին հասնելու նպատակի մասին։ Դա Սուրբ գրքի մեջ գրված է։ Եվ գլուխս չեմ գովում, մի 14 տարի ավել պարապել եմ, անունով թող սպորտով եմ զբաղվել և որոշակի գիտեմ մարզիկների, չեմ ասում 100%-ով, բայց գիտեմ մարզիկների հաջողության հասնելու, ասենք նրանց մրցանակ տիրելու, նպատակին հասնելու, և գիտեմ պարտությունը, երբ որ դու մտածում ես, որ դու պետք է հաղթես, մեկ է գալիս, ու դու պարտվում ես, և ինչքան ծանր ես տանեմ, և գիտեմ ինչքան ուրախանում ես, երբ որ դու այդ մրցանակի մեջ հաղթում ես, մանավանդ երբ որ քեզանից ուժեղին ես հաղթում։ Սուրբ գրքի մեջ, երբ որ մենք կարդում ենք սիրելիներ, Հուդայի թղթի մեջ, այսպիսի խոսքեր ասում Հուդա առաքյալը մեզ բոլորիս, Հուդա 3-րդ համարը, մեզ բոլորիս համար այսպես ասում. «Սիրելիներ, որովհետև ամեն ջան քարի, որ ձեզ գրեմ մեզ հասարակած փրկության համար, հարգ եղավ ինձ, որ գրեմ ձեզ և հորդորեմ, որ մրցեք սուրբերին միանգամյան ավանդված հավատքով»։ Առաքյալը գրեմ ասում է, ջան քարի, որ ձեզ գրեմ, փափագում էր առաքյալը, որ գրեր, որովհետև ասում է, մեզ այդ հասարակած փրկության համար հարգ եղավ ինձ, որ ձեզ գրեմ և հորդորեմ, որ մրցեք սուրբերին միանգամ ավանդված հավատքով։ Ասում է, միանգամ ավանդված հավատքով, որպեսի դուք ինչ անեք, մրցեք։ Մենք մի Սուրբ գրքից մի քանի տեղեր պետք է կարդանք, ովալի խորը պետք է բացատրի, թե ինչ է այդ մրցելը և ինչ է այդ մրցանակին հասնելը կամ այդ մրցանակը ձեռիս տալը։ Առաջի Կորինթացի 9-րդ գլուխ 24-ից, Առաջի Կորինթացից 5-րդ գլուխ 9-րդ գլուխ 24 համարից, Առաջի Կորինթացից 9-ի 24 համարից, չգիտեք, թե ասպարեզի մեջ վազողները ամենքն են վազում, բայց մեկն է հաղթանակ տանում։ Չգիտեք, որ ասպարեզի մեջ վազողները ամեկն են վազում, բայց մեկն է հաղթանակ տանում։ Դուք այնպես վազեցեք, որ ասնեք։ Եվ շարունակությունը մենք կտեսնենք։ Այսօր խոսքը ասում է, չգիտեք, որ ասպարեզում ամեկն են վազում, բայց մեկն է հաղթանակ տանում։ Մենք բոլորս մանավանդ խորհրդային միության ժամանակ սովորած աշակերտները, դպրոցները, եթե հիշում եք, ամեն առավոտ դասերի սկսելուց առաջ ֆիզկուլտուրայով ենք զբաղվում։ Եվ այնտեղ վազքեր եմ, տարբեր բաներ եմ, սաղ դասանով վազում էինք, բայց այդ վազքին հաղթում էր, մեկն էր հաղթանակ տանը։ Այն մյուսները երկրորդ, երրորդ, չգիտեմ, որիորդ տեղեր են ընկնում։ Այստեղ Սուրբ գիրքը ասում է, բոլորն էլ վազում են, բայց մեկն է մրցանակ տանում։ Ինչ ասա նշանակում, քուրեր եղբայրներ, որտեվ երբ որ բոլորը վազում են, այդ բոլորը չի որ վազորդներ են, բոլորը երբ որ ինչ որ մի հատ սպորտով պարապում են, այդ բոլորը չի որ բոլորը սպորտսմեններ են, որտեվ այդ նույն վազորդների մեջ մարդիկ կան, որոնք լուրջ վազում են, նրանք գիշեր ցերեկ վազքի մեջ են, մրցում են, պարապում են, վազում են, բայց մարդ էլ կա իր առողջության համար, ասենք իր հավեսի համար, հագնում է սպարտիվնին, դուս է գալի, մի հատ ֆռռում է գալիս, նա էլ ասում, որ սպորտսմեն է, մի հատ էլ գերբա կպցնեմ, հիմի ռասիա են կպցնեմ, չգիտեմ, արդեն ռուսների մոդան գնաց, Adidas են կպցնեմ, չգիտեմ ինչ, դուս են գալի, ասում են սպորտսմեն ենք, բայց Սուրբ գիրքը ասում է, որ բոլորը այդ հասարակած փրկությանը կանչված են, այդ հասարակած փրկության համար Հուդան գրում է, գրում եմ ձեզ, բայց ասում է, հնենց վազեք, որ մրցանակին հասնեք։ Եվ շարունակությունը, երբ որ 25 համարը շարունակության կարդում ենք, ասում է, ամեն ով որ մրցում է, ամեն բանի ջուշկալա լինում։ Ինչ նշանակում, ով որ մրցում է, ամեն բանի ջուշկալա լինում։
Նայեք սիրելիներ, ես հիշում եմ, երբ որ պարապում էինք, լեմ էր դեպքեր, որ ասենք մի քիչ, այն ժամանակ իմ քաշը 72-ից 74 կիլոգրամ էր, ասենք անընդհատ, երբ որ 72.5 կիլոգրամը ես պետքա ասենք բայց բարբի ժամանակ, ըմբշամարտի ժամանակ հայրեն ասած կպնեի, ասենք ամեն անգամ մրցումներից առաջ մենք քաշվում էինք, մեր քաշը, ֆիզիկական քաշը քշերքի վրա քաշում էինք, երբ որ նայում ենք որ քշերքի վրա ասենք 1 կիլոգրամ կամ 0.5 կիլոգրամ կամ 2 կիլոգրամ քաշը ավելացել է, մենք անմիջապես խառնվում էինք իրար, եւ մրցումներից մի քանի օր առաջ շատ էինք չարչարում մեզ, որբիսի այդ մեր քաշը նորից իջներ։ Ինչու համար ենք սա անում? Որովհետև գիտեի, որ եթե իմ քաշը բարձրացավ, ես իմ քաշից պետքա բարձանամ, արդեն մի ուրիշ քաշի տեղ մեջ տեղափոխվեմ, եւ այնտեղ ինձանից շատ ուժեղ սպորտսմեններ կան, նրանք ինձ պետքա հաղթեն, նրանք ինձանից ուժեղ են, նրանք ինձ պետքա հաղթեն, դրա համար ես աշխատում էի, որ քաշ գցեմ, սենց ասած մեր լեզվով, եւ ինչ էինք անում, շատ բաներից զրկում էինք մեզ, շատ բաներ չէինք ուտում, շատ տեղեր չէինք գնում, այն որ ընկերներով կարող էինք գնալ ասենք քաղաք, ասենք նստեինք մեր հաճույքները, մեր ցանկություններով գնայինք, մենք չէինք գնում, սկսում ենք այդ ժամանակ վազել, մարզվել, ինչի համար, որտեղ գիտենք որ մեր դեմը պայքար կա, գիտենք որ այդ օրը, մյուս օրը մենք պետք անպայման դիմացինի հետ մրցենք, մենք պետք այդ մարտից սկսենք մենամարտի մեջ մտնել։ Ես հիշում եմ մի անգամ, երբ որ տելևիզորները դե կար, ասենք տատս մեծ կիներ, մի անգամ բարբի, չգիտեմ, սենց աշխարհի առաջնություն էր, թե ինչ էր, սենց միացրած նայում էինք, մեկ էլ էս տատս տենում ա, վեր են նմ, սենց իրան գետնովն են տալիս, մեկ էլ ասի, մեր ասեցի, ես սենց եմ պարապում, վայ ասավ քորանամ, կպավ հորս, չես ուրա, գնեմ անտեղի, էս երեխեն տանջվում ա, տարապում ա, ժողովուրդ չէ, եվ որ մեկին մի հատ ապտակ ես խփում, նեղանում ա, կամ մի հատ բառ ես խոսում, մի բառ ասում ես, «Էս ինչ ասեցիր, էս ինչ արեցիր», բայց այդ սպորտսմենները սաղորն իրար ծեծում են, բաքսյորները այնքան իրար տալիս են, ինչի մար, որ մի հատ մրցման հաղթեն, այդ բառեսները այնքան իրար պոլովն ու գետնովն են տալիս իրար, ու դա մի օր չի, մի ժամ չի, երկու օր չի, մի ամիս չի, օրերով, տարիներով ծեծվում են, ջարդվում են, կամ ասենք մի հատ երիտասարդի մի ասես, գիտես ինչ, էս 50 կիլո ալ, ասենք էս 20 կիլոնոց բեռը վեր կալ, էս տատիկին օգնի, էս մի մեշոք փեդը ուսի դեր, տարին տատին հասցրա, ասում ա, ով ծանր ա, չեմ կարա, բայց էս սպորտսմենը օրական քանի 100 կիլոգրամ դնեմ բրցացնեմ, ամտեղ ինչի մար, որ ինքը նպատակ ունի, որ հասնի այդ հաղթությանը, որ այդ նպատակին մրցույթի օրը ինքը առաջի լինի, եղբայրներ, քուրեր, հոգևոր կյանքն էլ այդպես հասարակ չի, որ ամեն ով որ հավատա, ով որ ասի փառք քեզ Տեր, ես հավատացյալ եմ, պրսնի, կամ երեսին մի հատ խաչ անի, կամ մի հատ մոմ վառի, կամ ստեղ գա հավաքույթին մի հատ երգի, երբ ուզենա հավաքույթի գա, երբ ուզենա չգա, երբ քևը տալիս ասում պաշտի, երբ չէ, իր համար օր ունենա շաբաթվա մեջին, մի օր կամ երկու օր, մի ժամ կամ կես ժամ գա ստեղ ու գնա, թեզ բան չկա, ժողովուրդ ջան, այդ ձևի բան չկա, հեշտ տեսել եք, որ ասենք մեկը մրցման մեջ ա, մեկը զարդարվի, մազերը դզի փչի, հանգաժների զանգաժողները կախանի, մատնային մատանիքներ դնի, չգիտեմ ինչ, խունջիկ մունջիկ վեշեր առնի ու գասի, ես եկել եմ մրցելու, թե զման տեսել եք, որտեք տեսել, ես չեմ տեսել, ես ոչ մի տեղ չեմ տեսել, ոչ մի սպորտի մեջ չեմ տեսել, ոչ ֆուտբոլի մեջ, ոչ շտանգի մեջ, ոչ բարբի մեջ, ոչ բոքսի մեջ, ոչ վասկի մեջ, ոչ թռչելու մեջ, ես տեսել եք, որ մարդիկ ցատկում են, այդ ցատկորտները մի քանի հատ սունկա ուսերին գցեն, բան վերուն են, սենց գան ասեն թռչում ենք, դες բան չկա, բայց այսօր հոգևոր կյանքի մեջ ինչքան զանգուլակներ ենք մենք կախում մեր ականջներից, այնքան զարդեր ենք մենք մեր վրա դնեմ, եւ այդպես ուզում ենք որ մրցենք, այդպիսի բան չի կարող լինել, լա տեսեք ինչ ասեմ, ժողովուրդ ջան, Տիմոթեոսի թուղթը մեզ, 2 Տիմոթեոս 2:5, 2 Տիմոթեոս 2:5, տեսեք ինչ ասեմ, եւ եթե մեկը մրցի էլ պսակը չի ստանալ, եթե օրինավորապես չմրցի, ասում ա, եթե մեկը մրցի էլ պսակը չի ստանա, եթե օրինավորապես չմրցի, իսկ շարունակությունը նույն առաջի Կորինթացիս
9-րդ գլխի շարունակությունը այսպես ասում. Եվ ամեն ով որ մրցում է, ամեն բանի ջուշկալ է լինում, հիմա նրանք մրցանակին մի ապականելի պսակառն են, իսկ մենք անապականելի, ուրեմն 26 համարից, ես այնպես եմ վազում, ոչ թե ինչպես անստույգ, այնպես եմ մրցում, ոչ թե ինչպես օդին զարկելով, այլ իմ մարմինը ճնշում եմ, նվաճում եմ, որ միգուցե ուրիշներին քարզելով ինքս ամբրիդ չգտնվեմ. Ասում եմ, ես այնպես եմ վազում, որ օդ զարկող չլեմ, այլ իմ մարմինը ինչ եմ անում, ճնշում եմ. Ձերներ Տերոջ խոսքը մեզ հիշեցնում է, ասում եմ, հոգին մարմնին հակառակ, մարմինը հոգուն. Այսօր մարմինն ինչ է ուզում? Մարմինն ուզում է լավ ուտի, լավ հագնի, հանգստանա, իր համար, չգիտեմ, լավ, վայրելի, հանգիստ, իրան սաղ հարգեն, պատվեն, սա է ուզում մարմինը։ Բա հոգին ինչ է ուզում? Հոգին ուզում է, որ Տերը փառավորվի, Տերը մեծարվի։ Այսօր օրինակ շատ հավատացյալ մարդիկ ասում են, եղբայր ջան, հիմի որ մի հատ ականջներին ականջ ուղակախեմ, ի՞նչ ա, մեղ կա գործեմ։ Հասում ես մարդ ասում է, չի ճանաչեմ, ասում գործ չունես մարդը, որտեվ ականջողները կախում էին ծառաները, եւ որ մեկը մեկին ծառա էր, նա իր ականջը ասում է ծակում էին, եթե մեկ ուզում է ծառա մնա, իր ականջը ծակում էին, ասում ականջողին կախեմ կամ իրա վզին լանջապանակ էին գրեմ, ու այդ լանջապանակի վրա մի հատ անուն էր գրվում, ում անուն էր գրվում, իրա Տիրոջ անունը, երբ որ այդ ծառան մի հատ ասենք գողություններ անեմ, մեկի անասուններ գողանեմ, բռնում էին այս ծառային, ընդեղ Տիրոջ անունն էր գրած, ծառայի անունը չէր, կարդում էին Պողոս, վերցնում էին սրա ձեռից, գնում էին Պողոսին, ասում էին Պողոս ջան, քու ծառան իմ ոչխարը գողացել է, եւ իրավունք չունեին նանք ծառային ձեռ տան, ասում էին քու ծառան իմ ոչխարը գողացել է, եւ մի այսօր մարդ եկել է Հիսուսին, բայց էլ իս աշխարհն է ծառայում, էլ չգիտեմ, քթերից է զանգուլակներ կախեմ, ակաժներին մի քանի հատ սենց կախանեմ, դու չգիտես ինչ էլ անեմ, մատներին աշարեմ, վերներին աշարեմ, վզներին ակցեմ, ի՞նչ անեմ ես մարդը, այդ արտաքինից բացի ներսի զանգուլակները բա ի՞նչ ա, եւ որ մարդը գալիս ա Տիրոջը, էլ նեղվեմ, էլ դատեմ, էլ չարախոսեմ, էլ բարկանեմ, էլ ես մարդ ասու այդ գործ չունի, ես մարդը ուզում ա մրցի, այդ փրկությանը հասնի, ուզում է այդ հավիտենական երկնային փառքին ասնի, բայց այս մարդը ինչ անեմ, մրցում է, բայց օրինակով չի մրցում, ասում է, ով որ անօրեն է մրցում, բո առաքյալը գրեմ, ասում է, որովհետև եթե մեկը մրցի էլ պսակի չի ստանալ, եթե օրինավորապես չմրցե, եթե օրինավորապես չմրցե, ցանկացած ասենք սպորտի մեջ օրենքներ կադրած, կարգեր կադրած, եւ պետք է այդ կարգով, այդ օրենքով գնաս, օրինակ ֆուտբոլի մեջ մենք որ խաղ ենք անում, երեխա ժամանակներս, է վազում ենք վարոտի առաջին կանգնում ենք, մեկը այնտեղից մի հատ պաս են տալի, գյոլ ենք խփում, ասում ենք գյոլ, բայց միտես բան չկա, հիմա եթե խաղացողը այդ թիմի պաշտպանող թիմի, ասենք խաղացողը այդ թիմի պաշտպանող խաղացողից մի սանտի էլ, մի կես միլիմետր էլ առաջ եղավ, նրա խփած գյոլը չեն աշխում, ասում են խաղից դուրս, որտեղ օրենքով չի մրցում. Եվ որ մրցում, սպորտսմենը մրցում է, ընդեղ արյունից վեր են ունեմ դոպինգ, դոպինգ նմուշ են ասում, եւ եթե արյան մեջ ինչ որ խթանիչ դեղերը այս մարդ օգտագործե, որ մի քիչ ուժեղանա, զորանա, այս մարդին մրցանակի զրգում են, ինչի որտեւ օրենքով չի մրցել, եթե աշխարհը այդպիսին է, ինք իրա մրցման համար օրենքներ ու կարգեր ա դրե, Աստված կարող ա իր համար օրենք ու կարգ չի դրե, ժողովուրդ ջան, այսօր սատանայի խապկանքն է, որ մեզ խապի ասի, գիտես, մենք շնորհքի տակ ենք, մենք փրկված ենք, ալելույա ամեն, այո, մենք շնորհքի տակ ենք, բայց ոչ անշնորհքության ապրելով, մենք շնորհքի տակ ենք, իսկ այդ շնորհքը Պետրոս առաքյալը գրում է իր երկրորդ թղթի մեջ, ասում է, շնորհքը սա է, երբ որ Տիրոջ անվան համար անտեղի տեղը դու չարչարվես ու տառապես, բայց եթե դու անօրինության պատճառով ես տարապում, քո սխալների, քո մեղքերի պատճառով ես տարապում, ի՞նչ շնորհք ա սա, սա ի՞նչ շնորհք ա, մենք շատ հաճախ սիրելներ քաշում ենք բաներ մեր խելքից, մեր չհասկանալուց, մեր չիմանալուց, մեր ոչ ճիշտ աշխատանք տանելուց, տեսեք Ֆիլիպեցիս երրորդ գլուխը ինչ ասում մեզ, Ֆիլիպեցիս երրորդ գլխի 12 համարից պիտի կարդամ, Ֆիլիպեցիս երրորդ գլուխ 12 համարից, իբր թե արդեն բռնած լինեմ, կամ թե արդեն կատարյալ եղած լինեմ,
բայց հետևում եմ որից հետի հասնեմ նրան ինչպես որ եմ հենց Հիսուս Քրիստոսից բռնված եմ եղբայր ես իմ անձը չեմ համարում որ հասած լինեմ բայց մեկ բան կա հետևի բաները մոռանալով դեպի առաջիններն եմ մկրտում հետևում եմ դեպի նպատակը Աստծո վերին կոչման մրցանակը Հիսուս Քրիստոսում առաքյալ ասում է ամեն բան ինչ ասեմ ասում եմ ամեն բան որպեսի հասնեմ թողել եմ հետևս Ամեն բան հետևս թողել եմ, առաջն եմ վազում, որպեսզի այդ մրցանակին ինչ անեմ, հասնեմ։ Այսօր մենք ինչքանով ենք ամեն բան թողնեմ, որպեսզի այդ մրցանակին հասնենք, բարեկամներ։ Այսօր մենք ուզում ենք համ այս աշխարհի ճակերտներով մրցանակները վայելենք, համ էլ երկնային այդ փառքի մրցանակին հասնենք։ Դա անհնարին է։ Դա այդպես չի կարող լինել։ Անհնար է, ասում է, հոգին մարմնին է, հակառակ մարմինը հոգուն։ Մենք չենք կարող համաշխարհի համար լավ լինել, համաշխարհի կարգով ու կանոնով գնալ եւ համել հոգեւոր կարգով ու կանոնով գնալ։ Տեր Հիսուսն ասում է, մեկը չի կարա երկու տիրոջ ծառայել։ Կամ պետք է մեկին ատի, մեկին սիրի։ Չես կարող երկուսին ծառայել։ Մենք ունենք երեխեք։ Մեր երեխեքի շատերը սովորում են, պարապում են, մանավանդի մոդայի անգել։ Լադեր խեղճ երեխեն 7-րդ առաջ չնայած առաջի դասանից մի այնքան թող չնեղանան ծնողները այնքան անգրագետ են մեծանում ու մեծացել որ ես գնացել եմ կինը մարտիա գնացել երեխա ունի առաջի դասան երեխուն չի կարա մեկին գումարած մեկ սովորածնի գրել կամ ատարը սովորածնի արդեն դասատուներին փող են տալիս առաջի դասանից պարապում են բայց որ արդեն դասվում արդեն 7-8-րդ դասան ի՞նչ անեմ ես ծնողը Որ երեխեն մի տեղ ընդունվի, գրգում են պարապելու։ Այս երեխեն գնում է, ասենք ուսուցիչների մոտ, այդ դասախոսների, դասատուների մոտ պարապելու։ Այդ դասախոսն ասում աղջիկ ջան, «Էս ինչ օրը, էս ինչ ժամին կգաս»։ Այս երեխեն չի կարում ասի, «Գիտես ինչ, ընկերես ինչ ան, ինձ հարմար չի, ես էդ կա, էս ինչ օրը, էս ժամին գամ»։ Դες բան չկա, «Էս ինչ օրը, էս ժամին»։ Այսինքն այդ երեխեն ենթարկվում է իր ուսուցչի, դրա ժամին ու կանոնին։ Թե չի Քշեր կլի, ցերեկ կլի։ Գիտեն եղբայրները, մի անգամ Անդոյի հետ տեղ էին գնում, չգիտեմ վրաս մեկ երեխեն երաշտությունից էր գալի, դե ժամին ա դրե դասատուն։ Գառնուկին գնում էր բերել Ռաքելին, որտեվ այս ժամին ա դասատուն դրել, շո, այս չի կարա այս մարդը փոխի։ Չի կարա ժամը փոխի, որտեվ ուսուցիչը իր ժամն ա դրել։ Հոգևոր կյանքի մեջ էլ բարեկամներ, մեր ուսուցիչը, մեր վարդապետը իր կարգն ու իր կանոնն ա դրել։ Գիտեք, առաջին մարդը Եդեմի պարտեզի մեջ, մեր նախահայր Ադամը ուներ այդ հնարավորությունը, իր ժամը դնելու, իր կարգը դնելու, իր կանոնը դնելու։ Մենակ մի բան նա իրավունք ուներ չանելու։ Այդ գիտության իմաստության ծառից ուտելու։ Մնացած ասեց, ամեն ինչ որ ուզում ես Ադամ, կեր, իշխի, տիրի, աճի, բազմացի։ Մենակ ես մի ծառից չուտես։ Բայց Ադամը երբ որ մեղանչեց, կորցրեց այդ ինքնուրույնությունը, եւ արդեն երկրորդ մարդ Ադամի համար Ել չկա որոշված որ ինչ ուզենամ անեմ, ոնց ուզենամ ապրեմ, Հիսուսին էլ հավատամու փրկվեմ, էլ այդ չկա ժողովուրդ ջան։ Համ ինք իրա կարգը դրեց, իրա կանոնը դրեց, եւ այսպես ասում Տերը, քեզ կանչող սուրբի պես դու էլ պետքա սուրբ լինես։ Եվ Տերն ասում է, ոչ մի մեղ բնավ երկնքի արքայություն չի մտնում։ Տերն ասում է, վերջի օրը շատերը պիտի գան ասեն, Տեր, քո անունով այս բաներն արեցինք, այս հրաշքներն արեցինք, այս զորություններն արեցինք։ Բայց դերը պետք ասի մեկ դի գնացեք բոլոր անօրնություն գործողներ ես ձեզ չեմ ճանաչում Դամար քուրեր եղբայրներ մենք որ այս ասպարեզի մեջ մրցում ենք պետքա ժուշկալ լինենք այո պետքա ժուշկալ լինենք ես ոչ թե վախում եմ որ այս մեղքը գործեմ հանկարծ դժոխ կգնամ չէ ես դրանից չեմ վախում ես վախում եմ որ հանկարծ այս մեղքը որ գործեմ իմ հորը չանարգեմ Հանկարծ ես մեղքը որ գործեմ իմ երկնավոր հոր անունը չանարգվի, որովհետև իշխանը սատանան չասե, «Էս չի քո տեղեն, էս չի քո հավատացյալ, էս չի քո արտակը, որ ինքը տես քո անունը քարոզում է, բայց ինքը ինչ կյանք ապրեմ»։ Հա ես դրանից եմ վախում։ Այո, մենք մրցման մեջ ենք։ Մենք պայքարի մեջ ենք։ Եվ մինչև մեր կյանքի վերջի վայրկյանը մենք պետք է մրցենք։ Որովհետև եթե մենք այդ մրցանակը թողացինք, իմ օրը պտի ընկնեք։ 72 կիլոյի թողացի դարել եմ 110 կիլո։ Հոգևոր կյանքն էլ ատենց։ Եվ որ մարդը տիրոջ խոսքը թողած, եւ որ մարդը ճշմարիտ ճանապարհը թողած, այս մարդը պետք է շեղվի ու կործանվի։ Թող Սուրբ Հոգին օգնի բարեկամներ, որ մենք կարողանանք տիրոջ հետ ուղիղ քայլենք։
Տեսեք ինչ ասեմ Կողոսացիս 2-ի 18 համարը։ Կողոսացիս 2-ի 18-ից։ Ոչ ոք չզրկե ձեզ մրցանակից ինքնակամ խոնարհությունով եւ հրեշտակների կրոնով միջամուխ լինելով այն բաներին, որ չի տեսած եւ զուր տեղն է գործածած եւ իր եւ իր մարմնավոր մտքում։ Ասում ա ոչ ոք ձեզ չզրկի ինքնակամ խոնարհությունով վերին մրցանակից։ Ես մի բացասական ուղղության մասին պետք է խոսեմ։ Կա մարդկային խշմտանք եւ կա օդի իշխանի Սատանայի կողմից խշմտանք եւ կա Աստու կողմից խշմտանք։ Եվ շատ հաճախ շատ մարդիկ այս կրոնի մեջ ինքնակամ իրանց խոնարհություն են ցուցաբերում։ Եվ ցույց են տալի հոգևոր մարդկանց մեջ մի հատ ծայրահեղություն, ծայր աստիճան խոնար հեզ մարդ այրան ներկայացնում։ Եվ այս մարդը Աստու խոսքից հեռու կյանք ապրելով արտաքին աշխարհին ցույց տալու համար ինք իրան ինքնակամ խոնարհություն ա ցույց տալի։ Կամ մի հատ իմաստուն հումանիստական բան ա խոսեմ։ Վայ, գիտես ինչ ասում ա, այ եթե ես լեի, սենց կանեի, նենց կանեի, այ սենց բաներ, այսինքն ինչ այս մարդը ցույց տալիս, որ ինքը Աստուծ ավելի հումանիստ ա, ինքը Աստուծ ավելի սիրող ա, ինքը Աստուծ ավելի ողորմածող մեկն ա։ Եվ այդ կես խոնարհությունով շատերին ճշմարիտ ճանապարհից ինչ անեմ, շեղեմ ա։ Ասում ա, այդ ձևիներից հեռու կացեք, որոնք տունետուն են մտնեմ եւ ճշմարիտ ճանապարհից մարդկանց շեղեմ ու մոլորացնեմ։ Ինչ անեմ այս մարդը։ Ինք իրան ցույց ա տալի, որ հոգևոր ա, բայց այդ հոգևորության հետ ինքը գործ չունի։ Ինքը ցույց ա տալի, որ Քրիստոս կյանքի հետ հաղորդ ա, բայց այդ Քրիստոսի հետ գործ չունի։ Ինքնակամ խոնարհությունը, քուրեր եղբայրներ, դա սոդեմ թշնամություն ա։ Ես մի ակիրժ բան պետք է պատմեմ։ Նոր էի ապաշխարում, դա 90-ական թվականների սկիզբն էր։ Եվ մարդիկ կային ինձ համար, որ այս մարդկեքին հոգևոր մարդիկ էին, եկեղեցում էին, շտարեց մարդիկ էին, իմ հորթայ մարդիկ էին, երկար տարիներ հավատքի մեջ էին։ Ես անկեղծ այսպես էի աղոթում։ Ասում էի, Տեր Աստված, այս եղբոր նման ինձ իմաստություն տուր, այսինչ սքանչելի ա խոսեմ, որ խոսքդ իմաստությամբ կարողանամ, երբ որ հարցնում են, մարդկանց պատմեմ։ Եվ մի հատ էլ եղբայր կար, այնքան խոնար էր այս մարդը, այնքան խելոք էր այս մարդը, ինչ ասեին, ջանղուրբանով, ժպտալով տանում էր սենց։ Մանավանդ կնիկ ասում էր, «Էս բանն արա, մարդը վազելով անում էր բան», այ մարդ ասում էի, «Էս ինչ խոնար մարդ ա, Տեր, ինձ մի քիչ խոնարացրա, որտեղ ես մի վայրենի մարդ եմ»։ Ես չգիտեմ, ես չեմ կարում սենց բաներ, ինձ խոնարացրա, որտեղ հոգևոր մարդը խոնար, էս մարդ պետք ա լի։ Եվ մի հատ դեպ տեղի ունեցավ, դա երկրաշարժից հետո էր անմիջապես։ Օգնություն էին բերել, օգնություն էին բերել մեր քաղաք, այն ժամանակ եկեղեցին փոքր էր բաժանելու, եւ վերջը մի հատ դեպ տեղի ունեցավ, մի հատ սկանդալ տեղի ունեցավ, եւ այս անձնավորությունները ընկան մեղքի մեջ։ Այս անձնավորությունները, եւ երբ որ ես գնացի պաշտամունքի, շատ վրդովեցի, երիտասարդ եմ, նոր եմ, մի քանի տարվա ժամանակվա ապաշխարած, շատ վրդովեցի, շատ տարապեցի, ու ես իմ սրտի մեջ որոշեցի, ասեցի, էլ բնավ, ես այդ եկեղեցին ոչ չեմ դնելու։ Բայց մինչև այդ ասեմ, ես տարբեր տեղեր այցելել եմ, երբ որ Տերը հանդիպեց, հանդիպել է տիրոջ, ես ման էի գալի, ուր գնամ, որտեղ գնամ, որ տիրոջը վայելեմ։ Եվ ես ասեցի, էլ տեղ չեմ գնալու, իմ մերը սաղ կենթանի նստած աստեղ, տակությունս 40 աստիճանից բարձացել ա 3 օր, ես հիվանդ չեմ, բայց մեռնում եմ, ոչ մի տեղ չեմ գնացել, տանը նստած լացում եմ, ասեմ, Տեր Աստված, միթե այսքան կարճ էր իմ քու տան մեջ մնալը, իմ քեզ հետ ապրելը, էս ինչ էր։ Եվ երրորդ օրը նստած էի տանս, էս տրտմած, տակությունս բարձր, բայց հիվանդ չեմ, բայց մեռնում եմ։ Մեկ է մի անգամից, ես իմ կյանքի մեջ մի քանի անգամ եմ տեսիկներ տեսել ինձ համար, ձեռքերի վրա կարելի հաշվել, այդքան քիչ եմ տեսել այսքան տարիների մեջ։ Եվ տեսնում եմ, սենց երկնքից, երբ որ սամայլոտ նիշնում անդամենը երկրի վրա մնում ամ 200 մետր, որ պետք հայշնի, այ սենց մեր քաղաքը տեսնում եմ սենց քարտեզի մեջ։ Եվ մի հատ լենց սենց ինձ ցույց ա տալի, ասում ա, սենց դուրս արի ու վազելով գնա։ Ասում ուր գնամ, ասում ա, էս ինչ որ տենում ես, վազելով գնա։ Եվ տեսնում եմ տարավ, մի հատ տուն, եւ այդ տան մեջ մեր Լուսահոգյան ու Շավան եղբորան տունն էր։ Երկրորդ հարգում նստած եղբայրնական ա սենց, մեր գիվի եղբայրը գիրքը ձեռին քարոզում ա, մեր Ռոբերտ պապի նստած ա իրա տղեն Հովանեսը, ոտնեի տակ նստած ա, ես չէի ճանաչում այդ ժամանակ Հովանեսին։
Մեկը տերն ասավ Իրանունը Հովանես է գնա ինքնդեղա ես ընդեղ եմ Վազելով մեր տանից մինչև լճեր ես շատ եմ պարապել գնացել դվարեց ասենք իմ ամենօրյա ճանապարհն էր Վազելով մի քանի րոպեվա մեջ հասել եմ ընդեղ եւ որ բարձացա տեսա ասենք Գիվի եղբայրը քարոզում է այդ եղբայրները Հովանեսն է նստած քան քյուլով ասենց մեկի ասի եղբայր քո անունն ի՞նչ է ասավ Հովանես ի՞նչ է եղել ու նստեցի Ես էլ չնայեցի թե եղբայրն ինչա կարոզում ինչ է մեկը տերն ասավ ես ստեղ եմ ես քեզ ստեղ եմ դրել դու ստեղ մնա ուզում ես իմաստուն լինես սիրտդ ինձ տուր ու դես ինչպես սովորացնեմ քեզ ուզում ես խոնար լինես խոնարը նա չի որ մարդը քեզ ինչ ասի ժպտաս ասես հա ու քեզ ցույց տաս դու իմ խոսքը լսի պայու կատարի սա է խոնարության իմ արջև եւ այսօր շատ շատերը սիրելներ մարդկանց արջև են ցույց տալի խոնարությունը Բայց Աստված ուզում է որ մենք իր առաջ խոնար լինենք, որ կոտրվենք իր առաջ։ Եվ դրա համար թող ոչ մեկը չխափի։ Եթե որից է մեկը ինչ որ քեզ կասի, ես էլ գամ քեզ ավետարանից դուրս խոսքեր ասեմ, չընդունես։ Նորից եմ կրկնեմ, ես էլ գամ քեզ համոզեմ, ավետարանի խոսքից դուրս խոսքեր ասեմ, չընդունես, դա ճշմարտությունից չի, դա դիվական է, շնչավոր է, մարմնավոր է, որ քեզ կործանի։ Եվ այսօր ցավոք սրտի շատեր այդ կեղծ կրոնի խոնարության տակ խոնարվում են։ Վայ ներենք այս մարդին։ Վայ սենց անենք, վայ նենց անենք։ Սուրեն եղբայրը նորը հիշացրեց։ Հիսուսի սիրով քեզ սիրում եմ, Հիսուս սիրով քեզ ներում եմ, բակուսերը ուրա։ Քուսերը գործը պիտի ցույց տա, ոչ թե լեզվիդ խոսքը։ Իմ կյանքը ապրած, իմ գործը պետք է ցույց տա։ Եթե ես Հիսուսին սիրում եմ, Տերն ասում է, իմ սիրողները նրանք են, ովքեր իմ պատվիրանները կպահեն։ Եթե ես իրա խոսքը չեմ պահամ, ինչքան էլ ես լեզով ասեմ, Հիսուս փառք քեզ, ես քեզ սիրում եմ, ես մեռնեմ քեզ, ես քեզ սիրում եմ, ես ստախոս եմ։ Թող Սուրբ Օքին օգնի բարեկամներ, թող Սուրբ Օքին մեզ ողորմա, այո, մենք ասպարեզի մեջ ենք, մենք ասպարեզի մեջ ենք, եւ այդ մրցանակը, որ Տերը մեզ համար պատրաստել է, թող մենք հասնենք, ասում է Ֆիլիպեցի 3-րդի մեջ նորից ասում է ամեն բան աղբ եմ համարում ամեն բան կեղտ եմ համարում ամեն բան հետևս եմ գցել եւ դեպի առաջն եմ վազում որպեսզի հասնեմ ինչին հասնի մեռելների հարությանը բարեկամներ այո մի օր կա կենթանիների եւ մեռելների հանդիպում Տեր Հիսուսին եւ Տիրոջ խոսքը հիշեցնում է ասմանանք ովքեր իտեր են ննջել ովքեր իտեր են ննջել գերեզմանները պիտի բացվի եւ մի օր այդ բոլոր սուրբ ննջեցյալները պետքա Օթերի մեջ տիրոջը դիմավորեն, որոնց էլ որ երկրի վրա ենք, սրբության մեջ ենք, միակնթարթն պետքա փոխվենք ու տիրոջ տեսնենք, ու իր այդ օթերում լինենք։ Այս մրցանակին ենք մենք վազում։ Համար թող Սուրբ Օքին օգնի քուրեր եղբայրներ, որ այս մրցանակի մեջ վազելով ժուշկալ լինենք։ Ժուշկալ լինենք։ Շատ հարցերի մեջ մենք չենք վազում, շատ հարցերի մեջ մենք տկարություն ենք անում։ Եվ Տեր օրինակ է բերեմ, որ մրցողը պետքա ժուշկալ լինի, ինք իր անձը նվաճի։ Իր անձը նվաճի, իսկ Հակոբոսը այսպես ասում, կատարյալ նա, ով որ լեզվով չի մեղանչում, կատարյալ մարդ լինենք։ Եվ Պողոս Պետրոս Առաքյալը, Դավիթ Սաղմոս 2-ի մեջ Դավիթը ասում է, որ կյանք ա ուզում տեսնել ու երկար օրեր թող իր լեզուն պահի չարությունից։ Նենգություն չխոսան շուրթերը, այլ չարից հեռանա ու բարիին հետևի, որպեսզի այդ կյանքին հասնի։ Թող Տերը փառավորվի, բարեկամներ, թող Տերը մեզ ողորմա։ Հիշեք, դուք մրցման մեջ եք։ Մենք մրցման մեջ ենք։ Եվ եթե օրինավորապես կմրցենք, ավետարանի խոսքով կմրցենք, այդ մրցանակին կհասնենք։ Եթե չէ, շատերն են վազում։ Շատ շատերն են վազում, բայց մի օքի ամրցանակը տանում։ Իսրայելը դուրս եկավ Եգիպտոսից 3 միլիոնից ավել ժողովուրդ դուրս եկան, բայց 20 տարեկանից ու բարձր այդ սերունդից ընդամենը 2 հոգի քանանի երկիր մտան։ Մովսեսն էլ չմտավ, Ահարոնն էլ չմտավ, Մարիամն էլ չմտավ։ Մտան միայն նրանք, ովքեր այդ օրենքի խոսքի համեմատ ապրեցին։ Ճիշտ հասկացեք, մենք օրենքի տակ չենք, մենք Քրիստոսի կյանքի օրենքի տակ ենք, որ պետք է այդ ավետարանի խոսքով ապրենք։ Թող Տերը փառավորվի։ Այժմ ես խնդրում եմ, որ երգչախումը մի հատ երգ երգի, եւ մեր եղբայրներին պիտի խնդրեմ գամ վերև, մենք պետք է աղոթք անենք։ Մինչև աղոթելը, ժողովուրդ ջան, մեր Տոսիկ Մարիկի հարսն է, 27 տարեկան աղջիկ անուն Անի։ Իր համար պետք է աղոթք անենք։ Ինքը ծանր ֆիզիկական դրության մեջ է, շատ ծանր խնդրի մեջ է, բժիշկների ասելով իրան կյանք չունի, բայց մեր եկնավոր հոր ասելուն ենք մենք սպասում։ Եվ չորեքշաբթի օրը ես խնդրում եմ, ովքեր կարող են ծոմապահության օրը, ծոմերը շատ վերցնենք, հատուկ
այդ քույրիկի համար ծերաղոտների մեջ հիշեք անուն անի այսօր էլ պիտի աղոթենք ովքեր կարող են ծոմ պահեք եւ ծոմի մեջ խնդրեք որ Տեր այդ աղջկան ողորմություն անի ինքը հավատքից տեղյակ է իր ծնողները հավատքից տեղյակ են բայց տկարության մեջ ֆիզիկական եւ հոգեոր տկարության մեջ թող Աստված իր ձեռքը մեկնի ողորմի ժողովրդչան Մեր Աստված ողորմած Աստված է։ Մեր Աստված ինքն է կյանք տվողը, կյանք վերցնողը։ Մեր հույսը մեր Աստծուն ինքն է։ Իմ խթրվածն է, ովքեր ճանաչավ մարդիկ են, սրտի ցավ ունեն, ծոմերով աղոթների մեջ, չորեքշաբթի օր այդ երեխու մար աղոթ քանենք, ծոմ պահենք, թող Տերը փառավորվի։ Հիմա ես խնդրում եմ, որ երկչախումբը երկի, եւ նրանք ովքեր որ իրոք հասկանում են, որ այս մրցարշ պարեզի մեջ, որ վազում են, թուլացել են, տկարացել են, ովքեր որ տեսնում են, որ չեն կարողանում ճիշտ պայքարեն, թող առաջ կան այս մարդիկ։ Իրանց համար պիտի աղոթենք, որովհետև Տիրոջ խոսքը ասում է, արծիվներ ասում է, Տիրոջ շապավինողները պիտի զորանան եւ արծիվի պես պետք է ճախրեն։ Երիտասարդները պիտի դկարանան, պետքա թուլանան, բայց ասուն ապավինողները արծիվի նման պիտի ճախրեն։ Թող Տերը փառավորվի բարեկամներ։ Կանգնենք ոտքի։